Վրաստանի մայրաքաղաք Թբիլիսիում մի խումբ ընդդիմադիր ակտիվիստներ եւ լրագրողներ ներխուժել են խորհրդարան, որտեղ կրկնել են վարչապետի եւ ներքին գործերի նախարարի հրաժարականի պահանջը։ Նիստերի դահլիճում բախում է տեղի ունեցել վրացական երազանք իշխող կուսակցության եւ ընդդիմադիր պատգամավորների միջև։ Իրավիճակը սրվել այն բանից հետո, երբ LGBT համայնքի ակտիվությունը լուսաբանող հեռուստաօպերատոր Ալեքսանդր Լաշկարավան հուլիսի 5-ին ծեծի է ենթարկվել եւ 3 մահացել է։ Վերջին օրերին լարվածությունն աճել է այն բանից հետո, երբ LGBT համայնքը հայտնել է հպարտության շքերթ անցկացնելու մտադրության մասին։ Պահպանողական շրջանակները եւ եկեղեցին պահանջել են արգելել այդ շքերթը։ Վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին ասել է, որ LGBT համայնքի ծրագրած ակցիան պարակտում է առաջացնում երկրում։ Նա դատապարտել է ընդդիմադիրներին լրագրողի մահվան հանգամանքը շահարկելու եւ դավադրություն ծրագրելու համար։ Եվրամիության արտաքին գործերի նախարարները այսօր հանդիպում են Բրյուսելում, օրակարգում Բելարուսի խնդիրն է, մասնավորապես փախստականներին դեպի Լիտվայի հետ սահման ուղղորդելով Եվրամիության վրա ճնշում բանեցնելու նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի ռեժիմի գործելակերպը։ Արտգործ նախարարները կանդրադառնան Մոզամբիկի զինվորականների վարժանքների համար Եվրամիության երկրներից զինվորականների պատվիրակություն այդ երկիր գործուղելու հարցը և Չինաստանի 1 գոտի 1 ճանապարհ նախաձեռնությանը մասնակցելու նպատակով ենթակառուցվածքների միջազգային մրցույթ կազմակերպելու հնարավորությունը։ Բացի այդ, Եվրամիության արտգործ նախարարները այսօր առաջին անգամ կհանդիպեն Իսրայելի արտաքին գործերի նոր նախարար Յայիր Լապիդի հետ։ Դամեսկ ընձեռի Իսրայելի հետ նոր երկխոսություն սկսելու հնարավորություն, ասել է Եվրամիության արտաքին քաղաքականության և անվտանգության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելը։ Մոլդովայում 3 տեղի ունեցած արտահերթ խորհրդարանական ընտրություններում հաղթել է նախագահ Մարիա Սանդուին սատարող «Գործողություն և համերաշխություն Եվրոպամետ» կուսակցությունը։ Արդյունքները հրապարակել է Մոլդովայի կենտրոնական ընտրական հանձնաժողովի ղեկավարը։ Գործողություն և համերաշխությունը ստացել է քվեների 52.72%-ը, կոմունիստների և սոցիալիստների դաշինքը 27.24%-ը։ Ուշադրություն սրանք կհամարվեն նախնական տվյալներ, քանի դեռ ընտրատեղամասերից չենք ստացել բոլոր փաստաթղթերի բնագրերը, ծանոթացել է Մոլդովայի ԿՀ նախագահ Դորին Սիմիլը։ Գործողություն և համերաշխությունը հայտարարել է, որ առաջնահերթություն է համարում եվրոպական բարեփոխումների իրականացումը և կոռուպցիայի դեմ պայքարը։ Չինաստանը աշխարհի ավելի քան 100 երկրներին տրամադրել է կորոնավիրուսի դեմ պատվաստանյութի ընդհանուր հաշվով մոտ 0.5 միլիարդ դեղաչափ։ Դա, ըստ մասնագետների, առայսօր արտադրված բոլոր դեղաչափերի մոտ 1/6-ն է։ Չինաստանը դարձել է զարգացող երկրների համար վակցինայի թիվ 1 մատակարարը։ Մենք համագործակցում ենք ամբողջ աշխարհի երկրների հետ, հայտնել է Չինաստանի արտաքին գործերի նախարարության մամլոխոսնակ Ջաո Լիջանը։ Խոսնակը հավաստիացրել է, որ Չինաստանը շարունակելու է այդ առաքելությունը և բոլոր գործընկերների հետ աշխատելու է կորոնավիրուսի համավարակին վերջ տալու համար։ Ֆուտբոլի Եվրոպայի առաջնությունը հաղթանակով ավարտած Իտալիայի ազգային ընտրանին վերադարձել է հայրենիք։ Ռոմում ֆուտբոլիստերին դիմավորել են որպես ազգային հերոսների։ Խաղը 3 հիմնական և լրացուցիչ ժամանակից հետո ավարտվել է 1-1 հաշվով, իսկ 11 մետրանոց հարվածներով 3-2 հաշվով հաղթել են իտալացիները։ Ընտրանին անմիջապես խաղից հետո է օթանավով վերադարձել Իտալիա։ Առաջին օրը թիմը կմնա Ռոմի Պարկո դեի Պրինչիպի հյուրանոցում, այսօր ֆուտբոլիստերին կընդունեն Իտալիայի նախագահ Սերջո Մատարելլան և վարչապետ Մարիո Դրագին։ Մինչդեռ Անգլիայում տգեղ զարգացումներ են եղել խաղից հետո։ 11 մետրանոցներում վրիպած սևամորթ ֆուտբոլիստներ Մարկուս Ռաշվորդի, Ջեյդոն Սանչոյի և Բուկայո Սակայի հասցեին սոցիալական ցանցերում տեղադրվել են անհարգալից գրություններ, այդ թվում ռասայական բնույթի վիրավորանք։ Վարչապետ Բորիս Ջոնսոնը խստորեն դատապարտել է այդ երևույթը և հայտարարել է, որ թեպետ թիմը պարտվել է, անգլիացի ֆուտբոլիստները միևնույն է ժողովրդի համար հերոսներ են, ովքեր մինչև վերջ ազնիվ կռիվ են մղել։ «Մենք պետք է հպարտանանք մեր թիմով», հայտարարել է Ջոնսոնը։ Ոստիկանությունը հաղորդել է, որ հետաքննելու է ռասայական բնույթի հայհոյանքների միջադեպերը։ «Նրանք, ովքեր նման բաներ են արել, պետք է ամաչեն», հայտարարել է վարչապետը։ Բողոք և վրդովմունք է հայտնել նաև Անգլիայի ֆուտբոլի ֆեդերացիան։